Վեցամյա Վոլոդիայի համար բարդ ախտորոշումը դատավճիռ չէ, ինչպես նաև այս բժշկական հաստատությունում նրա հետ ապաքինվող ևս 24 երեխաների համար, որոնք հավատի ուժով պայքարում են չար բջիջների դեմ. Մինչև հիվանդությունն ամբողջությամբ կնահանջի, տղան հիվանդասենյակից դեռևս բժշկական ապարատի օգնությամբ է դուրս գալիս հյուրերին դիմավորելու համար. Առողջության մաղթանքներ են ժպիտներու երախտիքի խոսքեր, հիվանդության դեմ պայքարում երեխաները միայնակ չեն։ Նրանց հյուրերն այս անգամ մանկական Եվրատեսիլ 2014 մրցույթի ընտրական փուլի մասնակիցներն են, որոնք այցելեցին երեք բուժ հաստատություն, որտեղ ապաքինվում են օնկոլոգիական խնդիրներ ունեցող երեխաները։ Փոքրիկ երկիշների խմբում ոչ միայն այս, այլև նախորդ տարիների մանկական Եվրատեսիլ երկի մրցույթի ներկայացուցիչներն են։ Մանկական Եվրատեսիլ 2014 մրցույթի ընտրական փուլի ընթացքում SMS քվեարկության և զանգերից գոյացած ամբողջ հասույթը հանրային հեռուստաընկերությունը փոխանցեց նվիր իր կյանք բարեգործական հիմնադրամին։ Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի հովանու ներքո գործող բարեսիրական կառույցը մշտապես հիվանդ փոքրիկների կողքին է։ Էական օգնություն է և երեխաներին, և բժիշկներին, և կլինիկային, որովհետև բաներ կան, որ անկանխատեսելի ծախսերի առաջ են կանգնացնում հիվանդին։ Առողջական բարդ խնդիրները հաղթահարած 400 երեխաները նվիր իր կյանք հիմնադրամի ու նաև բոլորի միասնական պայքարի արդյունքն են։ Յուրաքանչյուր նման նախաձեռնություն ու ժպտացող օր արագացնում է հիվանդ փոքրիկների ապաքինման ընթացքը։ Միանշանակ դրական ազդեցություն ունեն երեխաների և բուժման ընթացքի և նրանց ընդհանուր տրամադրության վրա։ Ես համոզված եմ ուղղակի, որ վաղը իրենց ցուցանիշները միանշանակ դրական կլինեն։ Գրել ենք Բեթին մաղթանքներ, ես սա իմ թարթիկն է, ես Բեթին մաղթել եմ հաջողություն Եվրատեսիլում։ Օրվա տրամադրությունը երեխաներն այս գունավոր պաստառին են փոխանցել, հերակա մաղթանքը ուղղել մանկական Եվրատեսիլում մեր երկիրը ներկայացնող Բեթին։ Երեխաներին իհարկե մաղթում եմ առողջություն, երջանկություն և ամենակարևորը անհոգ մանկություն։ Շատ ուրախ եմ, որ այսօր եկել ենք այստեղ։ Մենք գանք օգնենք այն երեխաներին, ովքեր մեր օգնության կարիք ունեն։ Նոյեմբերի 15-ին Մալթայում Բեթին կկատարի Արևի մարդիկ երգը։ Արևի կարիքը ամենից շատ ունեցող փոքրիկ հանդիսատեսի համար ընտրական փուլի մասնակիցները ներկայացրին Ռիտա Սարգսյանի հեղինակած «Արևենք միասին» երգը, որը դարձել է Մանուկների բարեկամ հիմնադրամի գլխավոր խորհրդանիշը։ Եվրատեսիլի մասնակիցների համար նաև արյան հիվանդություններ ունեցող այս փոքրիկներն անակնկալուն էին բուժման դժվարին փուլերին զուգահեռ փոքրիկ Թամարան երկու պարե սովորել, կզարմացնի անգամ պրոֆեսիոնալ հյուրերին։ Այս տարվա Եվրատեսիլի կարգախոսն է «Միասին», «Together», դրա համար մենք Եվրատեսիլի նախընտրական փուլի բոլոր երեխաների հետ և նախկին մասնակիցներով միասին այցելեցինք սիրելի երեխաներին, որպեսզի նրանց կողքին լինենք, լավ ժամանակ անցկացնենք։ Մենք էլի ենք գալու ծմբրանը անպայման։ Հա, մենք երեխեքին խոսք տվեցինք, որ իրենք իրենց նկարները ցույց են տալու։ Ցույց տան մեզ։ Երեխաները գիտեն Բեթին մրցելու է 15 պետությունների ներկայացուցիչների հետ, ուստի նրան մեծ աջակցություն է պետք, որին նաև իրենք միացան։ Մանուկները փոխանցեցին նաև իրենց պատրաստած ցանկություններով լի գունազարդ պաստառը։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Առաջին ալիք։